դու ասում ես, ես Արցախը ճանաչեցի Ադրբեջանի կազմում, որպեսզի Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչեմ, տենց էր, չէ՞, կրուտի տանում։ Ես ճանաչում եի բանը, Հայաստանի, Ես փրկում էի Հայաստանին։ Հայաստանի տարածքային ամբողջականություն։ Ընկեր ջան, հենց հիմա Հայաստանի տարածքային ամբողջականություն խախտված է։ Հենց հիմա Ալիևը չի ընդունում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Задержка-ն հինչումն է։ Քո գործողությունները։ Այսինքն ինչ խաղաղության մասին ես դու մեզ երգում։ Հələ մի հատ էլ այդտեղից գալիս է, ասում է, այդ իրականում մեզ է պետք անկախության հռչակագիրը սահմանադրությունից հանել, ոչ թե Ադրբեջանի պահանջ։ Այսինքն բոլորին էշի տեղ դնելու այդ ահավոր ներվայնացնող մանիպուլյացիաներն են սկսվել, դա մեզ է պետք, ոչ չէ։ 2020 թվականից սկսած օրը 20 անգամ Ալիևը դրա մասին խոսում է, որ դա իր նախապայմանն է խաղաղության պայմանագիր ստորագրել։ Դա գիտեն արդեն բոլորը, դա չգիտեմ, լուբոյ չայնիկը բացես, միջից Ալիևն է խոսում իր պահանջներով, որ անկախության հռչակագիր պիտի չլինի, վդրուգ զարթնել են, ասում են, չէ, բայց դա իրականում մեզ է պետք։ Ինչի է դա մեզ պետք։